Սիրելի քույրեր, եղբայրներ, զինակիցներ, հարազատներ, ես իսկապես բոլորիդ ընկալում եմ որպես շատ հարազատ բարեկամների, այլ կերպ չէր էլ կարող լինել, որովհետև մենք միասին կռվել ենք, պայքարել ենք Ղարաբաղի ազատության, մեր հայրենիքի անկախության, արդարության, օրինականության, ժողովրդավարության համար, միասին հաղթել ենք եւ նահանջել, միասին կրել ենք զրկանքներ եւ հալածանքներ, բայց նաեւ տոնել հաղթանակներ։ Այն արարումը, որ այսօր մենք կատարում ենք այս դահլիճում, զարմանալի մի բովանդակություն ունի։ Մի կողմից զուտ ֆորմալ առումով մենք ստեղծում ենք լրիվ նոր քաղաքական ուժ, որը լայն զանգվածների, երիտասարդության և մտավորականության ընդգրկվածության, գաղափարական և մարդկային ռեսուրսների առումով ես այդ համարձակությունը ինձ թույլ կտամ ասելու, իրեն հավասարը Հայաստանում չունի։ Մյուս կողմից, սակայն, մենք զրոյից չենք սկսում, սա մի նոր ուժ չէ, որը պատմություն չունի, սա այն նույն քաղաքական ուժն է, որը 1980-ին սկսեց պայքարը Ղարաբաղի ազատության համար, սա այն ուժն է, մենք տեսանք այդ կադրերը այսօր, որը ամբողջատիրական խորհրդային կայսրության մեջ կազմակերպեց առաջին բազմահազարանոց ցույցերը և հակառակ կոմունիստական ռեժիմի կատաղի դիմադրությանը ընտրությունների միջոցով իշխանության բերեց առաջին ոչ կոմունիստական կառավարությունը ամբողջ կոմունիստական ճամբարում։ Սա նաև այն ուժն է, որ նվաճեց Հայաստանի անկախությունը և կազմակերպեց հայ ժողովրդի առաջին ռազմական հաղթանակը պատմության վերջին 700 տարվա մեջ։ Սա այն ուժն է, որը չբավարարվեց այդ պատմական լեգենդար դերակատարությամբ և 2007 թվականից սկսած նորից բարձրացրեց ժողովրդավարության համար պայքարի դրոշը իր ձեռքը և ստեղծեց ավազակապետության դեմ սրբազան այս դիմադրության շարժումը։ Սա այն ուժն է, որը պահպանելով արժեքային համակարգը և հավատարմությունը պատմություն կերտած իր առաջնորդներին, անընդհատ սովորում է, անընդհատ հարստանում է նոր երիտասարդ լիդերներով և գաղափարներով, գնահատելով երիտասարդների էներգիան, նոր գաղափարները։ Մեզ համար հավերժ է անկախ և ժողովրդավարական Հայաստանի արժեքային համակարգը։ Մենք անկախական ուժ ենք, և մենք ազատական ենք, և մենք ցանկանում ենք ունենալ արդարության և օրինականության հիման վրա կառուցված պետություն։ Սա է, որ հավերժ է մեզ համար, բայց մենք չունենք հավերժ բարեկամներ կամ թշնամիներ, գաղափարախոսական դոգմաներ, ավանդական պատմական մտածելակերպի գաղափարներ։ Մենք բաց ենք աշխարհի դինամիզմի և նոր գաղափարների համար։ Զարմանալի չէ, ուստի, որ մենք այն միակ ուժն ենք, որի հետ են այսօր լեգենդար Ղարաբաղ կոմիտեի անդամներ Լևոն Տեր-Պետրոսյանը, Բաբկեն Արարքցյանը, Վանո Սիրադեղյանը, Սամվել Գևորքյանը, Ալեքսան Հակոբյանը, կարող էի տալ նաև Աշոտ Մանուչարյանի, կարծում հոգու խորքում ինքը մեզ հետ է, ուղղակի մի քիչ ձևեր է թափում։ Ես իհարկե չեմ կարող չհիշատակել Երջանկա հիշատակ Ռաֆայել Ղազարյանին, որի ընտանիքն է մեր հետ շարգակում այս պայքարը։ Կներեք նաև մոռացա նշել
Հուսով եմ Սամսոն ինձ կների, դա Սամսոն Ղազարանյանն է։ Ահա Ղարաբաղ կոմիտեի այդ լեգենդար կազմի մեծամասնությունը այսօր մեր հետ է, բայց մեր ուժում ավելի, մեր այս քաղաքական ուժի մեջ ավելի ու ավելի ակտիվ դեր են խաղում նաև երիտասարդ լիդերներ, ինչպիսիք են օրինակ Արման Մուսինյանը, Վլադիմիր Կարապետյանը, Հրանտ Տեր-Աբրահամյանը, Արեգ Գևորգյանը, Արամազդ Ղալամքարյանը, և ես կարող եմ այս շարքը անվերջ շարունակել։ Այսպիսի ուժով արդյոք մենք դատապարտված չենք հաղթելու։ Մի քիչ այսօրվա քաղաքական վիճակից։ Սերժ Սարգսյանը ամեն ինչ արեց, որ բովանդակազրկի նախագահական ընտրությունները և բացառի հիմնական հակառակորդների մասնակցությունը իր այս շուներական խաղին։ Ժողովուրդը այստեղ էլ գտավ այլ ընտրանք։ Եվ երբ Սերժ Սարգսյանը ստիպված էր նորից կեղծել ընտրությունը, ժողովուրդն ընդդեմ ձեզ այսօր արդեն ակնհայտ է, որ այդ ընդվզումը կառավարող քաղաքական լիդերները ադեկվատ չգտնվեցին այդ ընդվզմանը, որի պատճառով էլ այդ ընդվզումը այսօր փակուղի է մտել։ Մյուս կողմից ակնհայտ է, որ դժգոհությունը պահպանվում է, համատարած դժգոհությունը պահպանվում է, ավելին ապելի ինին կատարվել է աննախադեպ մի բան։ Սերժ Սարգսյանի երթուղակալությանը չեն մասնակցել երկրի գլխավոր քաղաքական ուժերը, Հայ ազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, դաշնակցությունը և ժառանգությունը։ Ավելի պերճախոս վկայություն Սերժ Սարգսյանի տապալման կարող ենք ունենալ։ Մենք ունենք այսօր ընդվզած ժողովուրդ, մենք ունենք մի իրավիճակ, երբ բոլոր գլխավոր քաղաքական ուժերը գիտակցում են, որ այսպես այլևս չի կարող շարունակվել, և նրանք չեն ընդունում Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը, կարծում են, որ բոլոր նշանները կան, հիմքերը կան, պնդելու, որ այսօր երկրում ստեղծված է հեղափոխական իրավիճակ։ Այս իրավիճակում մեզանից պահանջվում են շատ ճշգրիտ գրագետ գործողություններ, որոնք թույլ կտան թուլացնել ռեժիմի դիրքերը և ապահովել իրապես ժողովրդավարական ուժերի համար նոր նվաճումներ, բացել հեռանկարներ ժողովրդավարության հաստատման համար։ Այս առումով շատ կարևոր են, ռազմավարական նշանակություն ունեն Երևանի ավականու առաջիկա այս ընտրությունները։ Մենք նպատակ ենք դրել մեր առջև ազատագրել Երևանը, նրա քաղաքապետարանը Սերժ Սարգսյանի ռեժիմից։ Ռեժիմը երբեք այսքան ատելի և թուլացած չի եղել, քան այսօր։ Պետք է օգտվել այս իրավիճակից և անհաշտ պայքար սկսել ավականու ընտրություններում մեր հաղթանակի համար։ Սա իրատեսական նպատակ է համարում, հատկապես հաշվի առնելով, որ այս նպատակը կիսում են այլ քաղաքական ուժերը, ինչի մասին այսօր այստեղ հենց խոսեցին Բարգավաճ Հայաստան կուսակցության և Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցության ներկայացուցիչները։ Եվ այսպես միասին դեպի հաղթանակ։ Հարգելի պատվիրակներ, մինչև ընդմիջումը նախատեսել ենք երկու ելույթ, որից հետո կամ այդ ընթացքում խնդրում եմ, ովքեր կունենան հայտեր ելույթի համար, հայտեր ներկայացնեն քարտուղարի